Արցախյան մերօրյա պատերազմը խլեց նաև 18-ամյա մարզիկի Էդգար Զաքարյանի կյանքը։ Նա ընդամենը 12 օր է հագել զինվորական համազգեստը, բայց դեռևս նորակոչիկ Զաքարյանը պատերազմի առաջին իսկ օրը հայտնվեց առաջնագծում և մասնակցեց թեժ մարտերին ու անմահացավ Ֆիզուլիի դիրքերում։ Երկս կիսեմ քեզ հետ, վերկաց, եղբայրիմ, ցավը կիսենք մեկտեղ, սարազ մարմնիդ։ Լիլիա, այսօր վարի 28-ն է և ձեր եղբորտոնն է, հա նաև, այսօր դժվար է ցավակցել կամ շնորհավորել, դակե ինչ կցանկանայիք այսօր ասել ձեր եղբորը։ Այսօր իմ եղբոր առաջին հունվարի 28-ն է որպես զինվոր, ու առաջին անգամ պիտի իրեն շնորհավորեի, բայց երբեք չէի պատկերացնի, որ այստեղ ու այս ձևով, որ խոսքեր չեմ ունենա ուղակի ասելու։ Ուղակի ցանկությունս շատ մեծ է, իրեն գրկեմ, համբուրեմ, ասեմ, որ շատ եմ սիրում իրեն, հպարտանում եմ իրենով ու միշտ եմ հպարտանալու, միշտ իր անունը բարձր եմ պահելու ու բոլորին ամենուր պատմելու եմ իր ու իր կատարած սխրանքների մասին։ Երբ վերջին անգամ խոսեցիք և ինչ էր պատմում։ Վերջին անգամ խոսել ենք հոկտեմբերի 8-ի գիշերը, այսինքն հոկտեմբերի 9-ին ու իր դեպքը հոկտեմբերի 9-ին է հենց եղել։ Խոսեցինք, պատմեց, որ հաց են բերել, տաքակուստ են ստացել, որ ամեն ինչ նորմալ է, գնում է քնելու, մեզ չէր ասում, որ առաջնագծում է, քանի որ ինքն օրակոչիկ էր, օգոստոսի 24-ին էր գնացել ու մինչև սեպտեմբերի 15-ը կորոնավիրուսային կարանտինի մեջ է գտնվել, այսինքն երբ որ պատերազմը սկսվեց, 12 օրվա զինվոր է եղել ու մենք բոլորս իհարկե մտածում ենք, որ անհնար է իրենց ուղղակի ապաստանից դուրս հանեն ու… Բայց հետո, ինչպես պարզվեց, հենց առաջին օրից առաջնագծում է եղել ու շատ թեժ մարտերի մասնակից է եղել, անգամ ինչ-որ կարևոր դիրք են գրավել, չի ասել մեզ, որ առաջնագծում եմ, կրվում եմ, միշտ ասել հանգիստ տեղեք, մենք ապաստարանում ենք, դեռ նոր գնացած ենք, ոչ մի զենքի չենք տիրապետում, մեզ ուր կտանեն, այդպես հանգստացնում էր, մինչև որ ամսի 9-ին դեպքը եղավ ու մենք արդեն ճշմարտությունը իմացանք։ Ինչ տրամադրությամբ էր մեկնել բանակ և ինչպես եք ճանապարհ ընել։ Շատ բարձր տրամադրությամբ է մեկնել, գնաց ու Հադրութ զորամասում պետք է ծառայեր, Հադրութում նաև իր մոտ ընկերն էր ծառայում ու շատ նաև ուրախությունը կրկնապատկվել էր, երբ որ իմացավ, որ ընկերոջ հետ է լինելու, ասում էր, Լիլ ջան, 2 տարի ընկերոջս հետ կծառայեմ ու կգամ, չէ, լավ տրամադրությամբ է եղել։ Ինչով էր զբաղված մինչև ծառայությունը և ինչ նպատակներ ուներ։ Մինչև ծառայությունը դա 12 տարի դպրոցում է սովորել, պարապում էր հայոց պատմություն, անգլերեն, հայոց լեզու, հայոց պատմությունը իր ամենասիրելի առարկան է եղել, անգիր, գիտեր, բոլոր իրադարձությունները, թվականները, ամեն ինչ ու շատ մեծ սիրով էր ինքը սովորում հայոց պատմությունը, ցանկանում էր իրավաբան դառնալ կամ դատախազ, դեռ չէր կողմնորոշվում, 2 համալսարան ընդունվեց, Երևանի պետական համալսարան ու մանկավարժական համալսարան, նպատակ ուներ ետ վերադառնալ, ուսումը հենց 2 համալսարաններում էլ ցանկանում էր շարունակել ու նաև մտածում էր որևէ բիզնես հիմնելու մասին, անդադ կողքերը նայում էր, մտածում էր ինչ կարելի անել և այն, շատ նպատակներ ուներ։ Այսօր ավելի շատ կորստի ցավ կա թե հպարտություն, դարքե ինչ զգացողություններ ունեք։ Գիտեք, զգացողությունը ուղղակի անբացատրելի է, ես չեմ կարող բառերով նկարագրել, ուղղակի ցավը այնքան մեծ է, որ հպարտություն էլ եմ զգում, բայց չգիտեմ, ցավը միգուցե մեկ-մեկ գերազանցում է հպարտությանը, որովհետև սա ուղղակի պատկերացնել հնարավոր չէր, մանավանդ որ չհասցրեց ինքը ուղղակի զինվորական կյանք տեսնել, իրան զինվոր զգալ, այս օրը նշել, ուղղակի ոչինչ չհասցրեց անել։ Ես հուր կտամ իսկ երկերի թևեր կտամ ու քեզ, տանը մեր սարերով ու քեզ, տանը մեր լեռներով, ցույց տամ երկինքը մեր, մասիսը լերու տունը, հայրենի մեր
տունը։ Պարոն Զաքարյան, որտեղ էր Էդգարը կռվում եւ ինչ տեղի ունեցավ, ինչ եք հաջողվել բարձր։ Սա պատերազմը պատաբր իմացանք ինտերնետից որ սելա պատերազմը։ Ու կապ եղա զանգեցին որդին Էդգարս, ասես պապ տեղյակես ինչ, ասի հա տղաս տեղյակեմ։ Դե ասես մենք բան ենք ապահով տեղում ենք, ապաստարան ունենք, դե ասի ուշադիր զգուշ։ Հայրական խորհուրդներ, ես ինքս ժամանակին եղել եմ 92 թվականի պատերազմ դաշտում, գիտեմ ինչ բան է, փորձում եմ խորհուրդներ տալ, բայց դա չգիտեի, որ իրենց առաջորդվանից կանեն հարաշնակից, հանել են ֆիզուլիում են իրենք եղել, իրենց դիրքերը ֆիզուլիում է եղել, չգիտեմ, ոչ մի բան չէր բողոքում, ոչ մի բան չէր տրտնջում, նենց էլ խոսում, նենց էլ ասում, ոնց որ սովորական առօրյա օր լիներ, երբեք չէր բողոքում, չէր ասում, դես հարցում է, փորձում է, ոչ մի բառանք, ոչ մի բան չէին ասում, հիմա այսօր որ իրանք էներ հետ էլ որ խոսում եմ, նույն բառերն են ասում երեխեքը, ոնց որ սովորացած լիներ, չգիտեմ, ասենք նույն բառերն են կրկնում, մեր մոտ լավ է, դու կանգիստ եղեք, դուք ապահով եղեք, մենք լավ ենք, ամեն ինչ կարգին է մեր մոտ, այ ես կարգի, նույնց էր հուսադրում, ես բաներ էր ասում, որ ես մի պա մոռանում եմ, որ ինքը կռվի դաշտում, այդպես։ Ինչպես տեղի ունեցավ դեպքը և որևէ բան հաջողվել է պարզել։ Այ ես ինչ որ ասենք պարզել եմ ընկերներից, իրա պատերազմական սենց ասեմ ընկերներից, մարտական, դե գիշերը գնացել են հաց բերեն, ինքը ամբողջ գիշեր չի քնել, չեմ անում ասենք ոնց են այդ հացը տեղափոխել մեքենայով թե ոտքով, ոնց ասում են 11-ան սկսեց ժամ 1-ի այդ արանքում է եղել, թշնամու այդ արկը մոտի մոտ անգ է իրան, շատ մոտ անգ է, վնասվածները մեծ է եղել, ավելի մանրամաս ուղղակի չեմ կարա ասեմ ինչ է կատարվել, ինչեր է եղել, ուղղակի ծանր է հերոսի հայր լինելը։ Ես չեմ ցանկանա, որ այս մեկին նման բախտի արժանանա, չեմ ցանկանա, շատ ծանր է, ահավոր ծանր է, դա նկարագրելու բան չէ, ոչ էլ ասելու բանը, երբ որ ասենք ուրախ բարձր տրամադրությամբ ուղարկում ես բանակ, գիտես հարմարվել է, նենց էլ լավ զգում իրան ինքը ծառայության մեջ, ու ասենք նման դեպքում ասկարա ծանր չլինի, շատ ծանր է, շատ։ Այսօր ավելի շատ հպարտության զգացում կա, թե ամեն ինչ բացահայտելու ճշմարտությունը իմանալու ցանկություն։ Այս ամենաշատ ուզում եմ դա իմանալ, մանրամասն իմանալ, շատ-շատ եմ ուզում իմանալ, իսկ հպարտությունը հպարտություն կորստեր չեմ կարա փոխեմ, կորստը ավելի մեծ է, ավելի մեծ է, հպարտություն ես են ժամանակ ավելի հպարտ կլինի, որ իմ կողքին լինի, մեր երկրին ավելի պիտանի մարդը դառնալ, քան սենցի։ Ինչպիսին էր Էդգարը մինչև ծառայությունը։ Այ Էդգարի սանս մասին խոսելուց անկախ քեզանից սկսում ուզում ես ժպտացնում, ես ինքը կենսուրը աղցից աղինդ, հումորով, սպորտսմեն, սև գոտի կարատե, կյանքը իր համար չգիտեմ, ինքը մի 10 տարի առաջ իր կյանքը պլանավորել էր, ինքը ոնց պիտի աներ, ինչ պիտի աներ, ծառայությունից հետո ինչեր պիտի աներ, դու սրս ասես, որ 2 ուսումնական հաստատություններ ընդունվել էր հանքավարժական ու պետական համալսարանը, սովորել, սովորում էր, ուզում էր սովորել, լավ մարդ դառնալ, պիտանի մարդ դառնալ պետության համար, մեր համար, ինքը ավելի դժվարանում եմ խոսեմ, դժվարանում։ Եթե հնարավորություն լիներ այսօր որևէ խոսք ասել, հա, Էդգարին, ինչ կցանկանայիք ասել, այսօր նաև իր տոնն է։ Ես ավելի շատ այսօր եք պատկերացնել, որ գրկեի իրան շնորհավորի, գրկեի շնորհավորի, ոչ այս ձևով, որովհետև իր առաջին տոնն էր, շնացելի շնորհավորում եմ, թե իմ Էդգարիս, թե բոլոր այստեղ տղաների, թե այսօրվա ծառայած բոլոր տղաներին շնորհավորում եմ իրանց բոլորի տոնը։ Տանը մեր սարերով ու քեզ, տանը մեր լեռներով ցույց տամ երկինքը մեր, մասիս ալեր ու տունը, հայրենի մեր տունը ու քեզ։
տանը մեր սարերով ուքես, տանը մեր լեռներով ցույց տամ երկինքը մեր մասիս ալերու տունը։ Հայրենի մեր տունը։